Եփեսոսի 7 խոստովանող Սուրբ Պատանիների ննջումն ու հարությունը։ Սուրբ Եկեղեցու 7 նրբյա ճրագները եւ համորեն ննջեցյալների հարության հանդեպ հավատի հաստատման համար անմահության քնով 7 ննջողները ապրում էին Հռոմի կրապաշտ կայսեր Դեկոսի թագավորության ժամանակաշրջանում, ով կայսրության աթոռին նստեց տիրոջ 249 թվականին։ Նրանք երիտասարդ ու ծաղկուն հասակում գտնվող երիտասարդներ էին, բարետես եւ վայելուչ։ Ծագումով ասիական Եփեսոս քաղաքից էին, հեթանոս ու փառավոր իշխանների որդիներ։ Նրանց անուններն էին Ակիլեոս, Դեմետրիոս, Դիոմեդես, Եվգինեոս, Պրոբատիոս, Շամբատ եւ Կորիկոս։ Այնպես եղավ, որ Դեկոս արքան որոշեց անցնել արևելյան կողմերով ու շրջել իր տերության սահմաններում գտնվող անվանի քաղաքներում։ Եկավ հասավ մեծ Եփեսոս քաղաք, ուր բնակվում էին հեթանոսներ եւ ոչ քիչ քրիստոնյաներ։ Եվ որքան ժամանակ կայսրը մնաց այնտեղ, միշտ նրա առջև էին քաղաքի ավականու այդ 7 պատանիները իրենց հայրերի հետ։ Նրանք զարդարված էին զինվորական համազգեստներով եւ մեջքներին ունեին ոսկեգոտիներ։ Մի օր այդ կրամոլ եւ քրիստոնյաների հալածիչ Դեկոս արքան, ի պատիվ Արամազդի, Ապողոնի, Արտեմիսի եւ մնացած իր սուրճ աստվածների պաշտամունքի մեծ տոնախմբություն կազմակերպեց քաղաքի հրապարակում։ Նրա հրամանով հավաքվեցին մեծերն ու փոքրերը, որպեսզի զոհաբերություն ու խունկեր մատուցեն ձեռակերտ եւ անշունչ կորքերին։ Ստիպեցին նաեւ քրիստոնյաներին, որոնցից վախկոտները զոհեցին կորքերին, իսկ արիները եւ հավատի մեջ հաստատուն եղողները մատնվեցին ծանր պատիժների ու պես-պես տանջանքների, շատերն էլ քրիստոսի համար խնդությամբ հանձն առան մահը։ 7 պատանիները, տեսնելով երանելի նահատակների համբերությունը, կարեկցում էին նրանց, քանզի հոգով հարում էին քրիստոնյաներին ու համախոհ էին նրանց հետ։ Դրա համար, փութալով տիրապես հասուլինել քրիստոնեական հավատի ճշմարտությանը, միաբան հավատացին Քրիստոսին ու գաղտնաբար մկրտվեցին։ Ապա փոխելով ծնողներից ստացած իրենց անունները, կոչվեցին Մաքսիմիանոս, Մարտիանոս, Ամղիկոս, Դիոնեսիոս, Կոստանդիանոս, Անտոնինոս եւ Հովանես, ու սկսեցին հարատևել պահեցողության եւ աղոթքների մեջ։ Մի օր, երբ հեթանոսները դարձյալ կատարում էին իրենց գարշելի կուրքերի տոնախմբությունը, նրանք խույս տալով ամբոխից մտան եկեղեցի։ Քուրձեր հագնելով, գլուխներին մոխիր ցանելով, տիրոջ առջև արտասուքներ հեղելով ու գետնատարած, նրանք դարձ էին խնդրում բոլոր մոլորվածների համար։ Այս լուրը հասավ Դեկոսին, ով հույժ բարկանալով հրամայեց բռնել նրանց։ Ու նրանք իբրև գայլերի ձեռքն ընկած գառներ կապված կանգնեցին թագավորի առջև։ Թագավորը սկսեց խոսել նրանց հետ մեծ սպառնալիքներով, պարտադրեց հեռանալ Քրիստոսից և զոհել կուրքերին, իսկ նրանք համարձակությամբ միաբերան խոստովանեցին ասելով. «Պատրաստ ենք մինչև մահ լինել մեր տիրոջ և մեր Քրիստոս Աստծո վկաները, ու ոչ ոք չի կարող մեզ հեռացնել նրա սիրոց»։ Դեկոսը խիստ բարկացավ, սակայն փորձեց խոսել քաղցրությամբ և մեծամեծ խոստումներ տալով, որպեսզի թերևս համոզի, բայց ոչ մի կերպ չկարողացավ նվաճել նրանց։ Այն ժամ հրամայեց արձակել նրանց գոտիները, զրկել զինվորական պատիվներից, հարվածել ծնոտներին ու որպես տահակների գավազաններով ծեծել։ Ապա մի քանի օր ժամանակ տվեց և միարժամանակ արձակեց գնալ իրենց տները, որպեսզի իրենց ծնողների դրդմամբ թերևս զղջան և մտափոխվեն, ու բացի այդ, թագավորն ինքն էլ պատրաստվում էր կարևոր գործով բացակայել քաղաքից։ Իսկ նրանք, դուրս գալով թագավորի մոտից, որոշեցին մի թաքստոց գտնել և պատսպարվել այնտեղ, որպեսզի իրենց պատճառով ծնողները վտանգի չենթարկվեն։ Մեկը մյուսին ասում էր. «Եկեք հեռանանք այս քաղաքից, քանի դեռ չի ժամանել մեր հոգիների ոսոխը»։ Ապա հավաքելով ծնողներից ստացած ու զինվորությունից ունեցած ոսկին և արծաթը, փոքրինչ պահելով իրենց կարիքների համար, ամբողջը բաշխեցին տնանքներին։ Ծածկաբար գնացին դեպի ոգխոս կոչվող մերձակալեռը, ու մտնելով մի մեծ քարայր, հանգրվանեցին նրա ներքին խորշերում, ուր ապրելով խստակեցությամբ, արտասվալի ծաղոտքներով խնդրում էին Աստծուն իրենց ցույց տալ կյանքի ճանապարհը և իրենց պահպանել ավելի շատ հոգու, քան թե մարմնի կորստից։ Այդպես միարժամանակ ապրեցին այդտեղ։ Ամեն օր հաց գնելու ու քրիստոնյաների հալածանքների և այլ դեպքերի մասին տեղեկություններ բերելու համար քաղաք էին ուղարկում իրենց ամենակրտսեր եղբորը, ով իմաստուն մեկն էր ու բոլոր գործերում ժիր և ճարպիկ էր։ Նա երթևեկում էր զգուշությամբ, ծպտված աղքատ մուրացկանի կերպարանքով,
Մի օր քաղաք գալով Ամրիկոսը լսեց, որ Դեկոսը վերադարձել է ու իր աչքերով տեսավ, թե ինչպես են նրա հրամանով խստագույն կերպով, կապանքներով եւ բանտերով, սրով ու հրով տանջում քրիստոնյաներին։ Ոմանց տեսավ կախաղանի վրա մորթազեր ծարված, ոմանց գլխատված եւ գլուխները քաղաքի դարպասների մոտ ցցի հանված։ Լսեց նաեւ, որ արքունի պատվիրակները որոնում էին իրենց։ Այնժամ Ամրիկոս նաճապարեց քիչ հաց գնել եւ գախնաբար փախավ քաղաքից։ Շտապ գալով եղբայրների մոտ, նա պատմեց իր բոլոր տեսասներն ու լսասները։ Նրանք սկսեցին աղոթել, որպեսզի դադարեն հալածանքները եւ Աստծուց զգոհանալով ճաշակեցին իրենց սակավի քացը։ Ապա ասացին Ամրիկոսին. «Վաղ առավոտյան կգնաս քաղաք ու կտեղեկանաս բոլոր իրադարձությունների մասին»։ Մի քանի օրվա բավականացնող հաց կգնես, որովհետև քաղցած մնացինք եւ շտապ կվերադառնաս։ Այս ասելով իրենց հանձնեցին Աստծո ամենախնամ տնորինության նոքուն մտան։ Մարմնավոր քնով իրենց հոգիներն ավանդեցին Աստծուն եւ իբրև կենթանին ընջեցյալներ ամենակալի խնամքով պահվեցին անվնաս ու անապական։ Իսկ թագավորը երկար օրեր նրանց որոնելով եւ չգտնելով սկսեց նեղել նրանց ծնողներին, որ ցույց տան իրենց որդիների թաքստոցները։ Եվ քանի որ նրանք տեղյակ էին, որ իրենց որդիները թաքնված են ոգխոս լեռանայրում, հայտնեցին թագավորին։ Այնժամ Դեկոսը հրամայեց մեծամեծ քարերով փակել այրի մուտքը, որպեսզի նրանք ներսում սովամահ եւ շնչահեղձ լինեն։ Այս գործի վերակացուները Թեոդորոս ու Ռուփինոս իշխաններն էին, ովքեր ծտյալ քրիստոնյաներ էին։ Նրանք փակեցին քարանձավի մուտքը եւ մի ողորկ ու հարդ կապարի վրա գրեցին 7 պատանիների անունները, տարեթիվը եւ թե ինչպես Քրիստոսի համար հալածվելով նրանք այստեղ սովալուկ վախճանվեցին։ Գրությունը դրեցին ներսում ու դրսից փակեցին, մտածելով, որ թերևս կգա ժամանակ, որ երբ գտնվեն նրանց ոսկորները, հայտնի դառնա, թե ովքեր են նրանք։ Այս անելով վերադարձան թագավորի մոտ եւ այնուհետեւ նրանց մոռացության մատնեցին։ Անցան կարապաշտ թագավորների ժամանակները, ու մեծ ըն Կոստանդիանոսից սկսած զորացավ քրիստոնյաների թագավորությունը, եւ թեպետ հետո քրիստոնյաները դարձյալ փոքրինչ հալածանքներ կրեցին Հուլիանոս ուրացողի ու արիոսական վաղեսի կողմից, սակայն երբ եկավ մեծ ըն Թեոդոս Կայսրը, Իսպարնը հանջեց հեթանոսությունը, ողջ երկրում տարածվեց քրիստոնեությունը ու եկեղեցում խաղաղություն տիրեց։ Սակայն հավատացյալների մեջ կային տեսակ-տեսակ հերձվածողներ եւ աղանդավորներ։ Արթուն հովիվները աստվածասեր թագավորի հետ ջանք չէին խնայում նրանց հայտնելու ճշմարտությունն ու կանգնեցնելու ուղիղ ճանապարհին։ Այս ժամանակներում գլուխ բարձրացին նաև չարաղանդ հերձվածողներ, ովքեր ոչ միայն աշխարական եւ աննշան մարդկանցից էին, այլև քահանաներից ու անվանի մարդկանցից, որոնցից էին Պաղեստինի Թեոդորոս եւ Գայոս եպիսկոպոսները։ Նրանք ասում էին, թե այս հողանյութ մարմինը հարություն չի առնելու։ Իսկ Թեոդոս արքան ու բոլոր բարեպաշտ անձինք հույժ մտահոգվում եւ մեծ ցավ էին ապրում Սադուկեացիների այս հետին մոլորության վրա ու անհանգստանում էին, որ հանկարծ այն չծավալվի ժողովրդի մեջ։ Բայց մարդասեր Աստված ողորմեց ուղափառ եկեղեցիներին եւ մի նորաշնոր սքանչելիքով բոլորին հաստատեց համընդհանուր հարության հավատի մեջ։ Նա Գալիոս անունով Եփեսացի մի իշխանի մեջ միտք դրեց, որ այն քարանձավի մոտուր փակված էին պատանիները փարախ շինի իր ոչխարների ու հոտերի համար։ Շինարարության համար իշխանի ծառաներն օգտագործեցին քարայրի մուտքը փակող քարերը, եւ բացի այդ ժամանակի ընթացքում ճեղքվածքներ առաջացած լինելու պատճառով քարանձավը բացված տեղեր ուներ։ Սակայն ծառաներն այդ օրը ներս չմտան, այլ երեկոյան դարձան իրենց տները։ Հաջորդ օրը առավոտյան Աստված իբրև խոր քնից հարություն տվեց 7 սուրբ պատանիներին ու կենթանացրեց։ Արթնանալով նրանք կարծում էին, թե ննջել էին նախորդ գիշեր եւ այդ առավոտ արթնացել, քանզի անապական ու անեղծ էին մնացել անգամ նրանց հանդերձները եւ ամեն ինչ, սակայն դեռևս սրտներում մնացել էր Դեկոսի ահնու երկյուղը։ Նախկինի պես Ամիկոսին շտապ ուղարկեցին քաղաքը բավականաչափ հաց գնելու եւ միանժամանակ տեղեկանալու, թե Դեկոս թագավորը ինչ է խորհում իրենց մասին։ Մտածում էին, որ եթե իրենց պահանջելու համար բռնություն գործադրեն իրենց ծնողների վրա, ապա Քրիստոսի համար պատրաստ են մատնել իրենց անձերը, որպեսզի իրենց պատճառով նրանք չվտանգվեն։
Ամրիկոսը դուրս գալով քարանձավից տեսավ, որ մուտքի մոտ քարերի մեծ-մեծ կույտեր կան։ Վախեցավ, որովհետև նրանք բնավ չէին իմացել քարայրի քարերով խցվելու եւ վերստին բացվելու մասին։ Սա հեթանոսների կողմից դավ համարելով, նա փակեղով ծածկեց երեսը, որպեսզի կրապաշներից ոչ ոք չճանաչի իրեն ու զգուշությամբ ճանապարհ ընկավ։ Արդեն մոտեցել էր քաղաքին եւ անընդհատ շուրջն էր նայում, տեսնելու թե կա արդյոք արքունի սպասավորներից մեկը։ Չտեսնելով կասկածելի որևէ մեկի, հասավ քաղաքի դռան ու տեսավ, որ այնքան են այլափոխված բոլոր կառույցները, որ անգամ սկսեց երկմտել, թե արդյոք դա Եփեսոս քաղաքն է, թե ոչ։ Ապա տեսնելով քաղաքի պարիսպների և դռների վրա Քրիստոսի Սուրբ Խաչի նշանը, երկրպագեց ահուդողով, համակվեց ուրախալից երկյուղով և հույս սքանչացավ այն ամենով, ինչ տեսավ։ Նա լսում էր ժամհարի ձայնը, տեսնում, որ մարդիկ խաչակնքում էին իրենց երեսներն ու ողջույն տալիս միմյանց ըստ քրիստոնեական օրենքի, և տեսնում էր նաև շատ եկեղեցականների, ովքեր շրջում էին ազատ ու աներկյուղ։ Շրջելով քաղաքում, ամենուր տեսնում և լսում էր նույն բանը, որից ավելի ու ավելի էր զարմանում և հոգով խրովում, քանզի տեսածը երազ էր համարում ու չէր կարողանում ուշքի գալ և հավատալ դեպքերի զարմանահրաշ փոփոխություններին։ Ու հիանալով ասում էր ինքն իրեն. Երեք հրապարակները լի էին անհավատների բազմությամբ, որոնք խոշտանգում էին քրիստոնյաներին, իսկ այսօր ազատորեն Քրիստոս են պաշտում և անհավատների հետքն էլ չի երևում։ Եվ կանգնեցնելով մի մարդու հարցրեց, թե արդյոք այս քաղաքը Եփեսոսն է։ Անցորդն ասաց. «Այո, որդիակ»։ Իսկ Ամրիկոսը շվարել էր և վարանումների մեջ էր։ Նա մտածում էր, որ միգուցե սրանք հեթանոսների նոր հնարքներն են թաքնված քրիստոնյաներին որսալու համար, կամ էլ մտածում էր, որ երևի Աստված փոխել է արքայի սիրտը ու նա արդեն թույլ է տալիս, որ աներկյուղ պաշտվի քրիստոնեությունը։ Սակայն ամենուր կատարված բազմատեսակ փոփոխությունների պատճառով նա չէր կարողանում հաստատվել իր խորհուրդների մեջ։ Մարդն ասաց Ամրիկոսին. «Որտեղից ես եկել, որ չես ճանաչում մեր քաղաքը»։ Իսկ նա ապշած ոչինչ չկարողացավ պատասխանել, այլ գնաց իր դրամը տվեց հացավաճառներին և հաց խնդրեց։ Հացավաճառը տեսնելով իրեն անծանոթ հին ու անսովոր դրամը զարմացավ։ Այն ցույց տվեց շուկայում գտնվող այլ մարդկանց, սակայն նրանք ևս չճանաչեցին։ Ապա հարցրեց Ամրիկոսին. «Ով մարդ, որտեղից քեզ այս դրամը, միթե դու 5 գանձեր ես գտել»։ Իսկ նա ավելի ու ավելի վարանելով իր խորհուրդներում և տագնապելով հեթանոսների ահից, սկսեց աղաչել ու ասել. «Ես շտապում եմ իմ գործին հասնել, խնդրում եմ, տուր ինձ այդքան դրամի հաց կամ էլ վերադարձրու դրամս»։ Բայց նրան ստիպում էին, որ ասի, թե որտեղից իրեն այդ դրամը։ Լուրն անմիջապես տարածվեց ամբոխի մեջ և նա շրջապատվեց մարդկանց բազմությամբ։ Ամիկխոսին տարան քաղաքի Անտիպատրոս բդեշխի մոտ, ով սկսեց հարցաքննել նրան, իսկ նա չէր իմանում, թե ինչ պատասխանի, քանզի զարհուրած էր ու խիստ զարմացած։ Այնժամ նրա վրայից հեռացրին փակեղը և տարան քաղաքի Մարինոս եպիսկոպոսի մոտ։ Այնտեղ եկավ նաև բդեշխը իր յուրայիններով ու հայտարարեց, թե այս մարդը վաղեմի գանձ է գտել։ Երբ եպիսկոպոսը տեսավ դրամը և կարդաց դրամի վրա գրված Դեկոսի անունը, Ամրիկոսին հարցրեց. «Որտեղից քեզ այդ դրամը, որդիակ, որտեղից այն գտար»։ Ամրիկոսը հեզությամբ պատասխանեց. «Ես չեմ գտել այս դրամը, այն երեք շրջանառվում էր ողջ քաղաքում և ի վերջո ես ինքս այս քաղաքում եմ ծնվել ու մեծացել»։ Սակայն տեսնելով, որ իրեն չեն հավատում և ոչ ոք չի ճանաչում իրեն, համարձակվեց հայտնել իր անձը, հայտնել հոր անուն ու նրա իշխանական պատիվը։ Նա ասաց. «Ես Հրուփոս կոմսի որդին եմ, որը քաղաքի ավականուց է և Դեկոս արքայի զորապետներից մեկը»։ Լսողները սկսեցին ծիծաղել իբրև ցնորվածի վրա, իսկ ոմանք էլ կարծեցին, թե նա խաբեություններ է անում։ Այնժամ բդեշխը սպառնաց նրան ու ասաց. «Եթե չասես, թե որտեղից քեզ այս դրամը, բազում տանջանքները կենթարկեմ քեզ»։ Ամրիկոսն ասաց. «Աղաչում եմ ձեզ, լսեք ինձ և պատասխանեք իմ հարցերին. Ասացեք, այս քաղաքը Եփեսոսն է և Դեկոս թագավորը քաղաքում է, թե ոչ»։ Ասում էր ու դարձյալ իր շուրջն էր նայում, տեսնելու համար, թե բազմության մեջ կգտնի արդյոք իր ծանոթներից մեկին։ Նրան ասացին. «Այս քաղաքը Եփեսոսն է և Դեկոս անունով թագավոր չունենք մեր երկրում, առավել ևս այս քաղաքում, որտեղի դեմս Քրիստոսասեր Թեոդոս արքայի իշխանն է նստում»։ Ամրիկոսն ասաց. «Թերևս ցնորվել եմ ու չգիտեմ, թե ինչ ասեմ. Երեկ ես այս քաղաքում տեսա Դեկոսին, իսկ քաղաքին տիրում էին նրա իշխաններն ու ծառաները»։ Այնժամ եպիսկոպոսն ասաց. «Ով մարդ, դու կամ հիմար ես, կամ էլ ուզում ես մեզ խաբել. Ո՞ր է այդ Դեկոսը, ում մասին այդքան հարցնում ես»։ «Նա եղել է վաղեմի կրապաշ թագավորներից մեկը»։ Ամրիկոսը դարձյալ կրկնեց.
Դեկոսը 3 քաղաքում էր եւ չարչարում էր քրիստոնյաներին։ Մենք փախել ենք նրա երեսից, որովհետեւ քրիստոնյաներ ենք։ Եթե ինձ չեք հավատում, եկեք իմ հետևից ու ձեզ ցույց կտամ իմ ընկերներին, ովքեր թաքնված են ողքոս լեռան թաքստոցում։ Այնժամ եպիսկոպոսը բդեշխին եւ հավաքված մարդկանց ասաց. Ով եղբայրներ, խորհրդավոր է այս ամենը ու զարմանալի նշան ամբողջ աշխարհի համար։ Ապա միաբան հետևեցին ամղիքոսին։ Երբ հասան քարանձավի դռանը, եպիսկոպոսը գտավ կապարե այն հարթ կտորը, որի վրա գրված էին նրանց անունները եւ տարեթիվը։ Եպիսկոպոս այն ընթերցելով ապշությամբ ցույց տվեց բոլորին, իսկ ներսում գտնվող երանելի պատանիները, լսելով ամբոխի ոտնաձայները, կարծեցին, թե Դեկոսի սպասավորները եկել են իրենց բռնելու։ Բայց ամղիքոսը շտապեց բոլորից առաջ ներս մտնելու եղբայրներին պատմել դեպքերի նորահրաշ փոփոխությունների մասին։ Ուրախությամբ քաջալերեց նրանց և ասաց. «Տերը մեծ ողորմություն արեց մեզ և ցույց տվեց իր հրաշագործ մեծությունը»։ Ապա ներս մտան գլխավոր անձինք և տեսան սուրբ պատանիներին զվարթ ու լուսափայլ դեմքերով։ Բոլորը խոնարհվելով ողջունեցին նրանց և համբուրեցին Քրիստոսի կենդանի նահատակներին։ Այնժամ նրանք սկսեցին մեկ առ մեկ պատմել այն ամենը, ինչ կատարվեց իրենց հետ, պատմեցին նաև իրենց օրերին կատարված բոլոր դեպքերի մասին։ Եպիսկոպոսն այդ հրաշքի մասին շտապ տեղեկացրեց Թեոդոս թագավորին, ով անապատում էր։ Լսեց և ուրախությամբ շտապ ճանապարհ ընկավ դեպի Եփեսոս։ Եկավ մեծ բազմությամբ, քանզի ով լսում է 7 պատանիների զարմանահրաշ հարության մասին, միանում էր նրան։ Երբ արքան մոտեցավ, սուրբերն ընդառաջ ելան նրան։ Արքան տեսնելով երանելի պատանիներին, ովքեր փայլում էին անճառելի գեղեցկությամբ և ունեին հանդերձյալի կերպարանքը, հույս սքանչացավ։ Ապա իջնելով Երիվարից ողջունեց նրանց ու ընկնելով նրանց պարանոցով համբուրեց ջերմ արտասուքներով։ Սրանից հետո երանելիները ներս մտան և նստեցին այն տեղում, ուր քուն էին մտել։ Նրանք սկսեցին խոսել թագավորի հետ ու ասել. «Թող խաղաղությամբ ապրի քո թագավորությունը, արքա. իմացիր, որ քո և բոլոր բարեպաշտների համար Աստված մեզ հարություն տվեց իբրև մեռելներից, որպեսզի սրանով բոլորը ճանաչեն արարչի զորությունը ու իմանան, որ կա հող դարձած մարդկային մարմինների հարություն»։ Քանզի նույն Տերն է, որ մեզ այսքան ժամանակ անց հարություն տվեց մահվան նմանվող այս քնից և պետք է հարություն տա գերեզմաններում բոլոր ննջածներին։ Այս ասելով, եպիսկոպոսից օրհնություն խնդրեցին ու խոնարեցնելով իրենց գլուխներն Աստծո առջև, Աստծո հրեշտակների ձեռքն ավանդեցին իրենց հոգիները։ Բոլոր ներկաները մեծ հիացմունքով փառավորեցին Աստծուն։ Այնժամ թագավորը հրամայեց վերցնել մի մեծ տապան, զարդարել տվեց ոսկով ու արծաթով, ուր և զետեղեցին Աստծո 7 երանելի սուրբերի մարմինները։ Ում ինչ պատրաստում էին տապանը, այդ գիշեր թագավորին երևացին սուրբերը և ասացին. «Աստված մեզ հարություն տվեց հողից և ոչ թե ոսկուց կամ արծաթից. Ոստի ամփոփիր մեզ այն հողում, որտեղ հարություն առանք, որպեսզի փրկչի մյուս գալեստյանը դարձյալ այդ տեղից հարություն առնենք»։ Հաջորդ օրը արքայի հրամանով փորեցին այդ տեղը, ուր և դրեցին սուրբերի մարմինները։ Այդ տեղում եկեղեցի կառուցեցին, զարդարեցին ոսկեզոծ ապակիներով և կատարեցին սուրբերի հիշատակի մեծահանդես տոնը։ Ապա թագավորը մեծապես գոհանալով Աստծուց, ուրախությամբ վերադարձավ Կոստանդնուպոլիս։ Եվ ովքեր լսում էին սուրբերի այս պատմությունը, հաստատվում էին հարության հանդեպ հավատի մեջ, որն անպատմելի խնդություն էր ուղափառների համար։ Այս ժամանակագրության այս ամենը տեղի ունեցավ Մեծն Թեոդոսի թագավորության 11-րդ տարում, Դեկոսից 140 տարի անց, ինչպես որ գրված է մեր հայսմավորքում։ Այդ իսկ խորհրդով Եփեսոսի սուրբ մանուկների տոնը հիշատակվում է Թեոդոս թագավորի հետ, բայց սրանից զատ 7 ննջողների տոնն առանձին հիշատակվում է նաև այլ տեղում, առաջինը որպես նրանց ննջման հիշատակ, իսկ երկրորդը որպես նրանց հարության հիշատակ։ Օրհնյալ է Սուրբ Մաքսիմիանոսի հիշատակը, օրհնյալ է Սուրբ Մարտիանոսի հիշատակը, օրհնյալ է Սուրբ Ամղիքոսի հիշատակը, օրհնյալ է Սուրբ Դիոնեսիոսի հիշատակը, օրհնյալ է Սուրբ Կոստանդիանոսի հիշատակը, օրհնյալ է Սուրբ Անտոնինոսի հիշատակը և օրհնյալ է Սուրբ Հովանեսի հիշատակը։ Օրհնյալ է նաև Սուրբ Կոստանդիանոս և Սուրբ Թեոդոս թագավորների հիշատակը։ Փառք հորը որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Փառք Սուրբ Երրորդությանը։